Չի հասկանում ինչի համար է։ Ինչի համար եք դուք ստեղ։ Ինչի համար եք դուք ստեղ։ Ինչ եք պաշտպանում դուք։ Ում եք պաշտպանում։ Ինչի համար եք դուք ստեղ։ Դուք իրավունք եք պաշտպանում։ Բա ինչի չեք պաշտպանում իմ իրավունքը։ Ես ոչ չեմ պաշտպանում։ Հենց այտենց հիմա այս սյունը օգնելով ներս տանելով դուք իմ իրավունքը խախտում եք։ Այո, այո, դուք խախտում եք։ 2008 թվից սկսած ազգային ժողովում կոնվենցիա է ընդունված, ըստ որի պատմամշակութային հուշակոթողը տեղաշարժել, տեղահանել, քանդել չի կարելի եւ ապամոնտաժել։ Եթե դուք սահմանադրությունը իմանում եք, դուք ոստիկան։ Խնդրում եմ, մոտեցեք ոստիկանության կենտրոնականի բաժին։ Այո։ Բան չի մնա։ Ձեր հայտարարությունը երեկվանից տված է հայտարարությունը։ Երեկվանից հայտարարություն է տված։ Երեկվանից հայտարարություն է տված։ Բա ինչի եք ինձ ասում այդ ամեն ինչը։ Ինչ եք թույլ տալիս։ Ինչի օրենքը չեք պաշտպանում, ոստիկան։ Չեք պաշտպանում։ Ո՞ւր է։ Աչքս տենա, ասեք թող կանխեն, կանխեք։ Ապօրինի աշխատանք են անում, ապօրինի։ Երեկ ոստիկանություն տրվել է հայց, 2008 թվին կոնվենցիայով ընդունված օրենք կա, որը չի խախտվում ոչ մի դեպքում։ Դուք ձեր օրենքին չեք տիրապետում, ոստիկան։ Հենց հիմա կանխեք, մենք շարունակենք գործի ընթացքը։ Մշակույթի նախարարության համաձայնությամբ, որ պիտի ուղարկեին ՊՈԱԿ-ին, որ ՊՈԱԿ-ը թույլատրել ձեզ էս քանդել։ Ուրա, ուրա, տվեք, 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 շինարարեք, չգիտեք ուրա։ Ուրա ձեր, այդ ամեն ինչա, ձեր պրառաբա ինչա, ուրա ինքը։ Որովհետև իրա մոտ թույլատվությունը, թույլատվությունը քանդելու։ Տղեկ ջան, ձեր գլխին ա ընկնելու, ձեր անհատական գլխին ա ընկնելու, մի արեք։ Հա։ Բա ո՞վ ա։ Դուք ուրա գործ եք անում, անօրինական գործ եք անում, ձեր գլխին ա իջնել։ Գալու եք մեզ խնդրեք, որ ձեր գլխին չընկնի, չենք անելու։ Լսեք, մշակույթի նախարարության ներկայացուցիչ իրավունք չունեն։ Վերջ, վերևիներին ասում։ Իջեք ցած, չի կարելի, ապօրինի գործողությամբ եք զբաղված, պարոնայք։ Մի վայրկյան, լռություն, խնդրում եմ, ասեք, էլի։ Այ շնորհակալություն։ Ոստիկանությունը իր գործով պետք է զբաղվի, մենք իրանց չենք մեղադրում։ Բայց պետք է իրանք այդքան գիտակից լինեն, որ ապօրինի գործ են անում։ Տեսեք, նախագիծը չկա, ներկայացուցիչը չկա, դա արդեն հանցակազմ է, դա արդեն օրինականություն անել։ Գնացեք, հենց է պետք է ընթացք տալ, մենք անում ենք այդ Ճիշտ է ասում, դու չգիտես, նա չգիտի։ Դադարացրու գործը, բեր կպցրու թուղթը, որ իրավունք ունի անել, անի ուզում են քանդել, ուզում են պայթանել, Դուք օրենքի ներկայացուցիչ եք, հարգելիս, ոստիկան ջան։ Անում են մի հատ օրգան։ Ճանապարհից դուրս եկեք, մեքենաները շարժում են։